Բարևձեզ, մենք միջին դպրոցի սովորողներն ենք, ԱՄՆ տեխնոլոգիայի ժամին մենք գալիս ենք Տիկին Շահիկի մոտ բնագիտության լաբորատորիա, եւ այսօր մենք բաղադրի ու վայրի խաղողի կտրոններ ենք տնկելու, որպեսզի ստանանք կանաչ պատ։ Տեսնեմ, ինչ է կանում, էլ չէ։ Ահա, արմատակալած, չէ՞ արդեն։ Ինչ հետաքրքիր, ինքա վեգետատիվ եղանակով բազմացող բույս է, այսինքն ես որ ինքը, այո, կպնում է գետնի, խոնավություն է ստանում, հա, հողից, ինքը նայեք ինչ արմատներ է արձակում, ավելի հեշտ բազմացնել, շատացնել, հա, կարելի է այս եղանակով, նույնիսկ անհրաժեշտ է, քան կտրոնով, բայց մենք կտրոնել կտանք, դուք փորձեք տեսնեք, թե նաև կտրոններով բազմացնում, որ այդ տեխնոլոգիային կտրոններով բազմացնելու ծանոթ լինեք։ Իսկ այս ինչ է։ Եվա։ Այս տարիների նաբուրը։ Չէ, բերեց չի փաստը։ Հիմա տեսնենք էլ որը կարող ենք վերցնել, որ ունի լավ արմատներ, հա։ Սրանք այնքան շնորհակալ բույս են, մենակ երբեմն ջրեք իրան։ Տեսնենք ունի արմատ, ունի, այստեղից կդնենք։